American Fulbright գիտական ծրագրի շրջանակներում Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղում համեմատական տնտեսական համակարգերի և զարգացում թեմայով այսօր բաց դասախոսություններով հանդես է եկել ծագումով հայ պրոֆեսոր Փիթեր Թումանովը, որը նույն ծրագրի կրթաթոշակակիրն է։ Քննարկումների հիմնական նպատակը Ամերիկայի Միացյալ Նահանգների և տարբեր երկրների միջև մշակութային ու տնտեսագիտական ոլորտներում փորձի փոխանակումն է։ Մինչ Գյումրի այցը մարտի 12-ին նա դասընթացներ է անցկացրել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Եղեգնաձորի մասնաճյուղում։ Պայմանագրեր ունենք տասնյակից ավելի բուհերի հետ, դա շնորհիվ Fulbright հիմնադրամի այսօր պրոֆեսոր հյուրընկալում է և նա կլինի 4 ամիս Հայաստանում ցանկացած դասախոս ուսանող, ովքեր ցանկություն են նաև անհատական մոտենալ, հարցեր տալ, քննարկումներ անել, նա պատրաստ է, սիրահուժար կարող է անել։ Մեր սովորածը, մեր ուսանած նյութը մեզ ներկայացնում է մեկ այլ մշակույթի տեսակետից, մեզ ներկայացնում է օտարերկրացին և մենք տեսնում ենք նրանց կարծիքը, հա, թե ինչ տեսակետից են նրանք դիտարկում հենց այն նյութը, որը մենք ուսանում ենք մեր փուլում։ Ինձ համար և Fulbright-ի կրթաթոշակի համար նույնպես շատ կարևոր է իմանալ Հայաստանն ավելի մոտիկից, հայ մարդկանց, ինչպես նաև հայկական կրթական համակարգին ծանոթանալ։ But I also have a very strong personal interest. Բացի հիմնական նպատակը, ես անձնական հետաքրքրություն նույնպես ունեմ Գյումրիի այցելելու հետ կապված, քանի որ պապիկս ծառայել է ռուսական բանակում և առաջին հանրապետության ժամանակ այստեղ է եղել, այստեղ են ծնվել պապս և հայրս, ուստի իմ անձնական հետաքրքրությունը այցելելու Գյումրի նույնպես շատ մեծ է, ընտանեկան շահառիթներից ելնելով։